Չլուծված խնդիրները պետք է կարգավորվեն, որպեսզի Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդները միասին առաջ շարժվեն դեպի համապարփակ եւ կայուն խաղաղություն։ Թվիտերում գրել է հարավային Կովկասում ԵՄ Վրաստանի ճգնաժամի հարցերի Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տևոկլարը։ Երակողմ հայտարարության ստորագրման 1+1 կապակցությամբ Եվրոպացի բարձրաստիճան Պաշտոնյան գրել է. Այսօր հիշում ենք բոլոր նրանց, ովքեր զոհվել եւ տուժել են ավելի քան 30 տարի տևած հակամարտության ընթացքում։ Եվրամիությունը ձեր եւ տարածաշրջանի կողքին է, գրել է Տևոկլարը։ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների երկկողմ հանդիպման հստակ օրը դեռ չի որոշվել։ Այս պահի դրությամբ որևէ փոխհմբռնում չկա, այսօր ասել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նա հավելել է, եթե երկկողմ հանդիպման պայմանավորվածություն լինի, պաշտոնապես կհաղորդվի։ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի առաջնորդների 1 տարի առաջ ստորագրած հայտարարությունը չափազանց կարևոր փաստաթուղթ է, որի նշանակությունը դժվար է գերագնահատել, այսօր հայտարարել է Դմիտրի Պեսկովը։ Մեծ Բրիտանիայի համայնքների պալատում ընթանում է հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևի առաջին ընթերցումը։ Օրինագիծը ներկայացրել է պահպանողական խորհրդարանական թիմ Լոթոնը, նպատակն է պաշտոնապես ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Այն ունի 3 հիմնական դրույթ. առաջին՝ Օսմանյան կայսրության եւ դրան հարակից տարածքներում 1915-ից 1923 թվականների ընթացքում հայության ջարդերի պաշտոնական որակում որպես ցեղասպանություն։ Երկրորդ՝ ցեղասպանությունների, այդ թվում հայոց ցեղասպանության զոհերի ամենամյա հիշատակում։ Երրորդ՝ հայոց ցեղասպանության և դրան առնչվող մարդու իրավունքների ժամանակ եկից խախտումների և պատերազմական հանցագործությունների վերաբերյալ կրթության և հանրային տեղեկացվածության խթանում։ Հայոց ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչելու եւ ապրիլի 24-ը որպես հիշատակի օր նշելու օրինագիծը ներկայացվել նաեւ Իսրայելի խորհրդարանում։ Ջերուսաղեմ փոստը հայտնում է, որ օրինագծի հեղինակներն են դիմադիր շահ կուսակցությունը ներկայացնող падգամավորներ Յակով Մարգին, Հային Բիտոնը, Մոշե Արբելը, նաեւ Լապիդ կուսակցության падգամավորներ Յուլի Էդելշտեյնը, Իսրայել Կացը եւ Յոավ Կիշը։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանով այսօր մեկնել է Մոսկվա մասնակցելու ԱՊՀ անդամի երկրների պաշտպանության նախարարների խորհրդի հերթական նիստին։ Երևանը պետք է օգտվի պատմական հնարավորությունից եւ արձագանքի Բաքվի եւ Անկարայի խաղաղության կոչերին, հայտարարել է աշխատանքային այցով Ադրբեջանում գտնվող Թուրքիայի պաշտպանության նախարարը։ Հուլուսի Ակարը ընդգծել է, թե փոխգործակցության համար լավագույն հարթակը կարող է դառնալ 3+3 ձևաչափը՝ Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի եւ նրանց մեծ հարևանների՝ Իրանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի մասնակցությամբ։ Սոնա Աղբալյան, Լուրեր։